Շատ վարպետորեն ուզում եք հուսափել են հարցից, որը այս ուղերձի մեջ արձանագրված է։ Իրականում դա դուք պետք է նախաձեռնեիք, ոչ թե ընդդիմությունը։ Ստեղծվել է մի իրավիճակ, որ դուք էլ եք փաստել արդեն, թե կատարողականով գործադիր մարմնի կառավարության, թե այս բյուջեի նաև կատարողականով, որ առկա է մի իրողություն, որ կա խզում, որը արձանագրվել է կառավարության ծրագրի և նրա գործներության միջև։ Ազգային ժողովի մեծամասնությունը, որ դուք եք, ընդունել եք մի ծրագիր, այդ ծրագիրը կառավարությունը չի իրականացնում։ Ինչ նա հարցը։ Խնդրում եմ վերականգնեք երևի մի քիչ։ Դե ուր է վերականգնածը։ Հա, դե անդրադեցիք արդեն։ Ռոստամյան, ասում եմ խոսեք, ես ձեզ չեմ ընդհատի։ Լավ, ապագայում։ Խնդրում եմ վերականգնեք պարոն Ռոստամյանի ժամանակը, այն օրակարգը, որով պարոն Ռոստամյանը վերադարձել է դահլիճ, շատ կարևոր է։ Խնդրեմ, համեցեք ասում։ Ես միշտ դահլիճում եմ, դուք ձեզ կոռեկտ պահեք։ Դահլիճում չլինելը ոչ կոռեկտություն է, հա։ Ես դահլիճում եմ, ոչ թե դահլիճում չեմ եղա։ Երբ որ բոյկոտում եք, չէ։ Բոյկոտում չեմ լինում, բայց ուստեղ եմ ստեղ։ Դա եկեք երկխոսության չվերացենք, եկեք երկխոսության չվերացենք, դուք եք վերացել, երկխոսության ժամանակս էլ անցավ։ Ոչինչ, ոչինչ, միանանք ստացեք, հասկանում եմ, որ ասելիքը շատ է, դրա համար եք սենց։ Այո, դրա համար էլ ասում են երկու րոպեն էլ գումարեք, այդ շատ մեծ զիջողություն համարեց։ Ես կորոշեմ։ Հա, դա դուք որոշեք։ Հիմա, ուրեմն, այս առաջի մասը, քանի որ վերաբերում է հենց ձեր խզմանը, որը դուք պետք է վերացնեք, դուք ինքներդ էլ գիտեք, դրա մասին մենք բազմիցս ձեզ ենք այստեղ ներկայացրել, ու այդ խզումները շատ լուրջ են։ Եվ այդ խզումի վերացմանն է ուղված նաև այն հարցը, որ կամ այս կառավարությունը փոխում է ծրագիրը, այսինքն նոր ծրագիր է ընդունվում ազգային ժողովի կողմից, և դա խորհրդարանական համակարգին բնորոշ գծերից մեկն է, կամ ուրեմն այդ կառավարությունը հրաժարական է տալիս, ուրիշ ձև գոյություն չունի։ Քանի որ ինձ ժամանակը սպառվեց, վերևի թողեք։ Չէ, չի սպառվել, պարոն Ռոստամյան, շարունակեք։ Ես ենել եմ գումարելու, եւս մի օր եմ ավելացնում։ Ինչքան կլինի ձեր բարեհաճությունը ժամանակ տրամադրել։ Ազիվ մենք ձեզ դահլիճում տեսնում ենք։ Ավելովա ես գամ իմ երկու րոպե խոսեմ, ձեզնից ես ոչ մի բան ավել չեմ ուզում։ Իմ հերթը գտա։